Այսօրվա խորհուրդը ոչ մենակ դա է, այլ նաև ապագային միտված, որովհետև պետք է վերաիմաստավորենք ոչ մենակ հիշատակը, այլ պետք է վերաիմաստավորենք այդ հիշատակը վառ պահելու ապագայի մեր անելիքները, ինչ ունենք անելիք։ Իսկ անելիքները դրանք կապված են առաջ երթին արտաքին անվտանգության խնդիրներին, որոնց հետ մենք ունենք շատ լուրջ անելիքներ եւ ունենք շատ լուրջ առաջարկներ, որոնք այսօր ձևակերպել եւ ներկայացնում ենք։ Հետեւաբար, եթե ձեր հարցը ամբողջականացնեմ, մարտական ենք տրամադրված բառից քաղաքական իմաստով եւ ապագայի հետ կապված հստակ անելիքներով, նաեւ մեր ժողովրդի հետ զրուցելու այդպիսի պատրաստակամությամբ։ Մարդկանց գոնությունը անվտանգային խնդիրների վերաբերյալ չեն թույլատրել, չեն կարողացել այսպես կոչված թվացial խաղաղության կամ կարճաժամկետ խաղաղության ծուղակով մարդկանց մոլորեցնել։ Գիտեք, մեր ժողովուրդը ավելի իմաստուն է, քան ենթադրում են այսօրվա իշխանությունները եւ մեզ ճիշտ ասած նաեւ մարզերում այցելությունների ժամանակ մեզ թվում էր, որ արտաքին անվտանգության հետ կապված սահմանամերձ սահմանապահ գյուղերի եւ բնակավայրերի մեր հայրենակիցները շատ ավելի ընդգծված ու զգայուն կլինեն իրենց դիրքորոշումներում, բայց տեսեք, որ որտեղ որ գնում ենք, այո, սոցիալական հարցերը դրանք երկրորդ շրջանակով են մատուցվում եւ այդպիսի հարցադրումներ մեզ արվում, առաջինը միայն տեսեք, արժանապատվություն, արտաքին անվտանգություն եւ արդարություն։ Այս սրանք են, որ սրա պակասը այսօր ունի մեր ժողովուրդը։ Եվ սրա մասին են վկայում այն, որ մենք այո տեսնում ենք փոփոխություն, իրական փոփոխություն բերելու նախադրյալները մենք այսօր տեսնում ենք, որովհետեւ ժողովուրդը թմբիրի մեջ չէ։ Ժողովուրդը լավ զգոն եւ ավելի պատրաստակամ է եւ իր մասնակցությամբ ապացուցելու է, որ ինքը փոփոխություն է ուզում։ Հետևաբար ոչ չեն կարողացել ժողովրդին քննեցնել եւ ժողովուրդը թմբիրում չի գտնվում։ Շատ ակտիվ հետևում է բոլոր քաղաքական ուժերին եւ կարծում եմ, որ բոլոր քաղաքական ուժերը պետք է շատ պրակտիկ ու պրագմատիկ եւ ապագային միտված ծրագրեր ներկայացնեն, որպեսզի լինեն փոփոխություն բերողների դրոշակակիրների շարք։